Իս դուք լսեցիք հատակի այս ճրճրոցը։ Այն միանգամից խախտում է խորհրդավոր տան լռությունը եւ յուրաքանչյուր այցելուի հիշեցնում, որ այս բնակարանում իր կյանքի վերջին երկու տարիներին ապրել ու ստեղծագործել է հայ մեծանուն գրող Եղիշե Չարենցը։ Այժմ մենք գտնվում ենք Հուշատանը, Չարենցի բնակարանում։ Իր կյանքի վերջին երկու տարիներին հենց այստեղ ապրեց ու ստեղծագործեց Եղիշե Չարենցը։ 30-ական թվականներին այս փողոցը հայտնի էր Սունդուկյան անվամբ։ Մի անգամ փողոցով անցնելիս Չարենց իրեն բնորոշ անմիջականությամբ ասում է. «Պետք է մի բնակարան խնդրեմ այս կարմիր տանը»։ Հետագայում Աղասի Խանջյանը Չարենցին հատկացրեց նրա համար ցանկալի դարձած այս բնակարանը։ Չարենցը ապրեց այս շենքի 3-րդ հարկի թիվ 12 բնակարանում։ Հուշատան ամեն մի մասունք, որ պահպանվել է տարիների ընթացքում սրբորեն, պատմում է իր վաղեմի և հյուրընկալ տանտիրոջ նախասիրության, կենցաղի և հետաքրքրությունների մասին։ Հիմա եկեք ծանոթանանք Չարենցի բնակարանին, նրա նախասիրություններին և կենցաղին։ Չարենցի իր օրվա մեծ մասը անցկացնում էր աշխատասենյակում, կարմիր սենյակում։ Տունթանգարանի հիմնադրումից հետո յուրաքանչյուր սենյակ վերականգնվել, յուրաքանչյուր իր դրվել և դասավորվել է այնպես, ինչպես որ եղել է Չարենցի օրոք։ Գիտենք, որ եղել է Չարենցը շատ մեծ ընթերցասեր։ Մեզ մոտ այսօր պահպանվում է Չարենցի անձնական գրադարանի թվով 1452 կտոր գիրք։ Արևելքի ու արևմուտքի իրերի համադրությամբ է կահավորված Եղիշե Չարենցի բնակարանը։ Չարենցի համար շատ սիրելի էր արևելյան մշակույթը։ Հնդկական, չինական, ճապոնական, պարսկական մշակույթները խորհրդանշող իրերով նա շրջապատում էր իրեն, այդ իրերի ներկայությամբ ոգեշնչվում էր, հիասթափվում, ստեղծագործում։ Բուդդայի գլխաքանդակն է, կողքին հնդկական ոսկրյա շախմատի քարերը։ Ասվում է, որ Չարենցը շատ է սիրել շախմատ խաղալ իր ընկերների, Աքսել Բակունցի, ինչպես նաև Աղասի Խանջյանի հետ։ Երաժշտասեր Չարենցի պատեֆոնն է, տպագրական սարքը և իհարկե իր համար սիրելի դարձած անձանց լուսանկարները՝ Հոր Աբկար աղայի, Պուշկինի, Կոմիտասի և Գյոթեի։ Պատերին տեսնում ենք չինական պանոներ, որոնք ներկայացնում են չինական հեքիաթներից հատվածներ, իսկ մի անկյունում տեսնում ենք արդեն իտալացի վերածննդի դարաշրջանի նկարիչների գործերի վերատպությունները, իսկ ներքևում արդեն Չարենցի սիրելի կնոջ Արփենիկի դիմանկարն է, որի հեղինակը Մարտիրոս Սարյանն է։ Պատին կախված է շատ հետաքրքիր մի կտավ, որի հեղինակը Չարենցի ընկեր, նկարիչ Ալեքսանդր Բաշբեուկ Մելիքյանն էր։ Կտավը ունի շատ հետաքրքիր մի պատմություն։ Մի անգամ Չարենցը խնդրում է, որ իր նկարիչ ընկեր Ալեքսանդր Բաշբեուկ Մելիքյանը իրեն նկարի հնդկական ծալապատիկ դիրքով։ Երբ նկարը Ալեքսանդր Բաշբեուկ Մելիքյանը ավարտում է, Չարենցը վերցնում է այն, կտավի ներքևում գրում է Մահատմա Չարենց, իսկ վերևում հետևյալ բովանդակությամբ բանաստեղծությունը. «Դու դեռ անփորձ ես, ոգով, դեռ թույլ ես, Չարենց, վարժիր ոգիդ, եղիր մոգ, իյոգ ու արեգ, ինչպես Գանդին Մահատմա, հնդիկը հանճարեղ»։ Ինչպես հասկացանք, Չարենցի սիրելի դիրքերից մեկը հնդկական ծալապատիկ դիրքով նստելն էր։ Հուշագիրը պատմում է, որ նստում էր նա թախտին հնդկական ծալապատիկ դիրքով, մի ձեռքում պահում էր կոնյակի բաժակը, մյուս ձեռքում թազբեհը և երկար ժամանակ Չարենցն ընկնում էր մտորումների մեջ։ Այս հատվածում տեսնում ենք նաև Աբկար աղայի ճառանգված գորգերը, Չարենցի համար սիրելի դարձած կոնյակի շիշն ու բաժակները, արևելյան տարա, ինչպես նաև ծխամորջ, որի վրա փորագրված է Չարենց անունը, անկյունում Գրիգոր Նարեկացու «Մատյան ողբերգության» պոեմն է։ Պատերին տեսնում ենք ճապոնական գրավյուրաներ։ Այս հատվածը զարդարում է չինական պանոն։ Հետաքրքիր է, որ Չարենցը, տածելով մեծ սեր արևելյան մշակույթի նկատմամբ, երբևէ արևելյան այդ երկրներում չէր եղել, այս իրերի մի մասը ձեռք էր բերել եվրոպական ճանապարհորդության ընթացքում, մի մասը Թիվլիսի կոմիսիոն խանութներից, որոշ իրեր նաև իհարկե Մոսկվայից։ Չարենցը իր կենցաղում շռայլ էր, եթե ուներ դրան,
վատնում էր մինչև վերջին կոպեկը, եթե գնում էր որևէ բան, գնում էր ամենամեծը, ամենաշատը, ամենալավը։ Արևելյան սպասքն է, արևելյան սկուտեղը և իհարկե խորհրդային կենցաղում շատ տարածված ինքնաեռը, որը հայտնի է Սամավար անվանում։ Երկողմանի վառարանն է, որը խորհրդային կենցաղում շատ տարածված է եղել, եւ այն նախատեսված էր երկու սենյակների տակացման համար։ Այն տակացնում էր Չարենցի բնակարանի սենյակներից եւ աշխատասենյակը եւ հյուրասենյակը։ Չինական կարմիր փայտից պատրաստված պահարանն է, որը Չարենցի նրբաճաշակության խորհրդանիշներից մեկն է։ Չարենցի երազանքներ, որի դուստրերից գոնե մեկը կարողանար իր տանը հնչեցնել նաև Կոմիտասյան երաժշտություն։ Եվ ասվում է, որ հենց այդ նպատակով Չարենցը ձեռք էր բերել գերմանական Բեքեր Մագնիշի մի ռոյալ, սակայն Չարենցի երազանքը մնաց անկատար, ավագ դուստրը 5 տարեկան էր, կրտսերը 2, երբ ձերբակալվեց Չարենցը, իսկ մի քանի ամիս անց ձերբակալվեց ու աքսորվեց նաև Չարենցի կինը, Իզաբելան։ Երեխաների ծավակը իր մանկությունն ու պատանեկությունը, ինչպես նշեցի, անցկացրեց մանկատանը, իսկ կրտսեր դուստրը մնաց մորական տատիկի խնամակալությանը։ Այժմ մենք գտնվում ենք Չարենցի ընտանիքի ննջասենյակում։ Իր օրագրային գրառման մեջ Չարենցը նշում է, որ սիրում էր հնդկական ծալապատիկ դիրքով նստել թախտին կամ պարկել և նայել իրեն պահարանի հայլում։ Ննջասենյակում ցուցադրված են նաև Չարենցի կնոջ Իզաբելայի վերարկուն անձնական իրերը։ Ներկառուցված պահարանում Իզաբելան դասավորում էր իր դուստրերի անձնական իրերը։ Չարենցի մահվանից տարիներ անց 1964 թվականի փետրվարի 8-ի որոշմամբ այն բնակարանում, որտեղ ապրել ու ստեղծագործել է Չարենցը, որոշվեց, որ պետք է հիմնադրվի տուն-թանգարան։ Սակայն Չարենցի ձերբակալությունից հետո բնակարանի իրերի մեծ մասը հայտնվել էր Երևանի տարբեր վայրերում։ Շուրջ 11 տարի տևեց իրերի հավաքման գործընթացը, և տուն-թանգարանը իր դռները այցելուների առջև բացեց միայն 75 թվականին, և ոչ այն տեսքով, որն այսօր կա։ Ժամանակի ընթացքում և մասնավորապես Չարենցի ծննդյան 90-ամյակի արդիվ Կարեն Դեմրճյանի անմիջական ջանքերով տուն-թանգարանի տարածքը ընդարձակվեց։ Ներքևի բնակարանները վերածվեցին թանգարանային ցուցասրահների, որոնք Չարենցի տանը միացան աստիճաններով։ Այժմ մենք գտնվում ենք Գեղիշե Չարենցի տուն-թանգարանի ժամանակավոր ցուցադրությունների կազմակերպման սրահում, այստեղ իրականացվում են նաև մեր կրթական ծրագրերը։ Այժմ գործում է Եղիշե Չարենցի ավագ դստեր Արփենիկ Չարենցի ծննդյան 90-ամյակին նվիրված ժամանակավոր ցուցադրությունը։ Եղիշե Չարենցի մահվան 85-րդ տարելիցի կապակցությամբ Մաշտոցի 17 հասցեում, որտեղ ապրել է հայ մեծանուն բանաստեղծը, տեղադրվեց Չարենցի հուշաքարը, քանդակագործ Արմենակ Վարդանյանը։